այս աշխարհի կերպարանքով մի կերպարանվեք, այլ նորոգուեցէք ձեր մտքի նորոգութեամբ, որպէսզի դուք քննէք լաւը եւ թէ ինչ է Աստծու կամքը, բարին, հաճելին ու կատարեալը։ Դուք ձեզ աւելի մի գնահատէք, քան ինչ որ է ձեր արժանիքը, այլ իւրաքանչիւրդ ձեր մասին խորհեցէք զգաստութեամբ, այն հաւատի չափով, որ Աստուած բաժանեց։ Ինչպէս մի մարմնի մէջ բազում անդամներ ունենք եւ բոլոր անդամները նոյն գործը չեն կատարում, այդպէս եւ մենք, թվով շատ, մի մարմին ենք Քրիստոսով, բայց իւրաքանչիւրս միմեանց անդամ ենք։ Ինչքան անզննելի են Աստծո դատաստանները, քանի որ նրանից, նրանով եւ նրա համար է ամէն բան, նրան փառք յաւիտեանս։ Ամէն։